Բարև բոլորին, այսօր հուլիսի 23-ն է, 3-7 օր։ Մինչև ժամը 23:08 րոպեն դեռ կլինի լուսնային 18-րդ օրը։ Իսկ 23:08 րոպեից մինչև հուլիսի 24-ը ժամը 23:16 րոպե կլինի լուսնային 19-րդ օրը։ Լուսնային 19-րդ օրվա գույներն են՝ կանաչը, կապույտը և դեղինը։ Օրվա քարերն են՝ գագաթը, գրանատը, լաբրադորը և մորիոնը։ Օրվա կարգախոսը դա ոչ թե մենակություն, այլ մենություն։ Եվ օրվա խորհրդանիշը դա սարդն է, ցանցը։ 19-րդ լուսնային օրը կոչվում է սարդ, դա սատանայական օր է, ծանր օր։ Սարդը հանդես է գալիս որպես ճակատագրի ստեղծող։ Լուսնային 19-րդ օրը համարվում է պասիվ և դժբախտ օր, սև մոգերի գործողությունների օր, հեշտ է ընկնել չար մարդկանց ազդեցության տակ։ Ընտանիքի, ընկերների հետ շփումը պետք է լինի առանց շահի, հակառակ դեպքում կարող է աղիների հետ կապված խնդիրներ առաջանալ։ Փորձեք զսպել ձեր զգացմունքները, օրը փոխվելու հնարավորություն է տալու։ Կարոտն ու հուսահատության զգացումը ավելի շատ կլինի, քան առաջ։ Լուրջ սխալներ կարող եք թույլ տալ։ Այսօր ավելի լավ է քիչ շփվել մարդկանց հետ։ Չպետք է որևէ նոր գործ սկսել։ Չպետք է փորձեք կարգավորել գործերը, միայն ավելի կբարդացնեք դրանք։ Կարող են տարբեր խնդիրներ, տհաճ իրադարձություններ առաջանալ։ Փորձեք զսպել ձեր հույզերը, խուսափեք զայրույթից, գրգռվածությունից, ինչ որ մեկին ուղված կոպիտ խոսքերից։ Եթե այսօրը սկսեք կոնֆլիկտներով, ապա դա շատ երկարատև կլինի։ Նաև պետք է վերանայեք ձեր անցյալը և ապաշխարեք ձեր մեղքերի համար։ Ազնիվ եղեք ինքները ձեզ հետ, մի ընկեք ինքնախաբեության ցանցի մեջ, մտածեք ձեր ամեն քայլի մասին։ Ձեր արարքները 19-րդ լուսնային օրը գնահատվում են բարձրագույն ուժերի կողմից։ Եթե ինչ-որ տանը կամ սենյակում վատ եք զգում, ավելի լավ է անմիջապես հեռանալ այդ վայրից։ Պետք չէ շփվել տհաճ և անծանոթ մարդկանց հետ, ինչպես նաև հանդիպել նոր մարդկանց։ Այդ օրը սկսվում է դեպրեսիան, ուժեղանում են վախերն ու ինքնավստահությունը։ Դուք հեշտությամբ կարող եք հավատալ և ինքները ձեզ համոզել, որ ինչ-որ բան իրականում գոյություն չունի։ Այսօր շատ լավ կլինի տան էներգետիկ մաքրում և ընդհանուր մաքրում իրականացնել։ Մաքրեք կուտակվածը, դուրս հանեք հինն ու ավելորդ իրերը։ Մաքրեք այնտեղ, որտեղ շատ հազվադեպ եք մաքրում, սա կթարմացնի տան էներգիան և կբերի թարմ ու մաքուր թրթռումներ։ 19-րդ լուսնային օրերի հիվանդությունները համարվում են ոչ թե կյանքին սպառնացող, այլ բավականի երկար ու դանդաղ ընթացող։ Մի չարաշահեք հաբեր այսօր։ 19-րդ լուսնային օրը խոցելի են կույրաղիքը, ուղիղ աղիքը։ Եթե այսօրը տեղի ունենում կույրաղիքի բորբոքում կամ փորկապություն, ապա դա ցույց է տալիս, որ դուք ձեր հոգում շատ բացասական և վնասական մտքեր եք կրում։ Հղիություն և բեղնավորում։ Այսօրը բեղնավորված երեխան կարող է օժտված լինել անսովոր էքստրասենսորային ունակություններով։ 19-րդ լուսնային օրը ծնվում են բարոյական բարձր որակներ ունեցող մարդիկ, անշահախնդիր, բարի, համեստ և լույս աշխարհ բերող։ Բայց եթե երեխան գնում է սխալ ճանապարհով, ապա նա կարող է դառնալ շողոքորթ, նենք գայթակղիչ, պարտվող կամ չճանաչված միայնակ ստեղծագործող։ Այդպիսի մարդիկ հաճախ դառնում են հարբեցողներ։ Այսօր ծնված մարդը շատ հարցերում կգնա անձնազոհության։ Նա բարի, մաքուր հոգի ունեցող, համեստ, անգնահատելի հոգևոր որակներ ունեցող մարդ է։ Բայց միևնույն ժամանակ նա կարող է լինել խորամանկ, դավաճան, հաճախ հակված ալկոհոլի։ 19-րդ լուսնային օրը ծնված մարդը փշոտ ճանապարհ է անցնելու։ Նրանք պետք է պատվով անցնեն այդ փորձությունների միջով։ Այսօրը նաև լի է թունավորումների վտանգով։ Ստուգեք այն, ինչ ուտում եք։ Սանրվածք, անցանկալի է կտրել ձեր մազերը, կարող են առաջանալ հիվանդություններ։ Կարող է բացասաբար ազդել ձեր առողջության վրա։ Կսկսվի միգրեն, աչքերի խնդիրներ կարող են առաջանալ, կցավեն հոդերը և ոսկորները։ Մազերի ներկում, եթե ներկեք ձեր մազերը, ապա դա միայն հաջողություն կբերի, ավելի շատ բիզնեսում։ Եթե այսօրը պայմանավորված եք և ունեք կարևոր հանդիպում, ներկեք դրա դիմաց գոնե մի փոքր թել, սա կօգնի ձեզ լուծել բոլոր հարցերը։ Բիզնես և աշխատանք։ Ուղևորություններ խորուրդ չեն տրվում,
Չի կարելի պարտք վերցնել եւ այսօր պարտքը վերադարձնել։ Շատ զգույշ եղեք, եթե այսօր ձեզ բիզնես առաջարկ կանեն։ Անձնական կյանք։ Անցանկալի է ամուսնանալ, պայմանագրեր կնքել կամ նոր բիզնես սկսել։ Բացարձակապես անպատշաճ է նոր ծանոթությունների եւ մտերմության համար։ Այսօրը կնքված ամուսնությունն ամենից հաճախ զարգանում է այնպես, որ ամուսիններից մեկն ամբողջովին կախված է մյուսից եւ ապրում է այն զգացումով, որ ինքը բանտում է։ Արդյունքում ոմանք ամբողջովին կորցնում են իրենց որպես անձ, վերածվելով կողակցին սպասարկող մեքենա։ Իսկ մյուսների համար ամուսնությունը դառնում է մարտի դաշտ։ Էզոտերիզմ. Եթե այսօր պարտք վերցնեք, ապա չեք կարողանա վերադարձնել եւ դրանք ավելի շատ կավելացնեք։ Կարող եք տունը մաքրել մոմի օգնությամբ, մոմը ձեռքին պտտելով տան մեջ ժամացույցի սլակների ուղությամբ։ Եվ իհարկե, այս գիշեր տեսած երազները կատարվում են, բայց դրանք երբեմն էլ դատարկ են, երբեմն էլ մարգարեական։ Այգեգործության համար անբարենպաստ օր է, հարկավոր չէ ոչինչ անել։ 19-րդ լուսնային օրվա քարերն են եւս հավելյալ՝ լաբրադորը, քրիզոլիտը եւ կանաչ նռնակարը։ Այսօրվա հանքանյութերն իրենց էներգիան փոխանցում են մարդուն, ուժեղացնելով կամ նվազեցնելով նրա հույզերն ու բնավորության որակները։ Ինչ կարող եք անել այս լուսնային օրը։ Օրն անցկացրեք միայնակ։ Վախերի դեմ պայքարեք։ Առօրյա գործեր։ Այնպիսի բաներ արեք, որ ձեզ ծանոթ են։ Ազատվեք աղբից։ Տունը մաքրեք եւ ձևավորեք։ Նաեւ մարտարվեստով կարող եք զբաղվել եւ մրցույթներով։ Ինչից պետք է խուսափել այս լուսնային օրը։ Կարևոր բաներից, որոնք պետք է անել աշխատավայրում եւ տանը։ Հաղորդակցություն, շփում, հատկապես անծանոթ մարդկանց հետ։ Եվ գումարի մեծ վատնում, իհարկե նաեւ ծանր մարզումներ չի կարելի անել։ Օրը 3-7 է, շաբաթվա ամենաակտիվ օրերից մեկն է։ Մարդը կարող է ուշ զգալ պայքարելու եւ հին ծրագրերն իրականացնելու համար։ Ավելի համարձակ կդառնա բոլոր որոշումները կայացնելու համար։ Այսօրը մարդը առաջ շարժվելու ուժ է զգում։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օր եմ մաղթում։